Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից գործարկվում է սոցիալական աջակցության ծառայությունների քարտեզը, որը ֆիզիկական անձանց և կազմակերպություններին հնարավորություն կտա համակարգում գրանցվելով մեկտեղել առկա ռեսուրսները և արդյունավետ պլանավորել դրանց հետագա կիրառումը։ Չնայած տարբեր գերատեսչությունների կողմից այս պահին առկա ռեսուրսների բավարար արքանակության մասին տարածված հայտարարություններին, այնուամենայնիվ մի շարք սոցիալական նախաձեռնություններ և հասարակական կազմակերպություններ հավաքագրել են կամ ունեն ռեսուրսներ, որոնք օգնության տեսքով ուզում են ծառայեցնել։ Քարտեզի միջոցով հավաքագրված տվյալները հասանելի կլինեն մարզպետարաններին, տեղական ինքնակառավարման մարմիններին և աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը, աջակցությունն ըստ անհրաժեշտության համակարգելու և ըստ նպատակի տրամադրելու համար։ Համակարգում գրանցվելու համար անհրաժեշտ է մուտք գործել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայության socservice.am պաշտոնական կայքի սոցիալական աջակցություն բաժին և ընտրել սոցիալական աջակցության ծառայությունների քարտեզ պատուհանը։ Համապատասխան դաշտերում պահանջվող տվյալները լրացնելուց հետո անհրաժեշտ է սեղմել գրանցում կոճակը, որից հետո աջակցություն առաջարկողի օգտահաշվի ակտիվացման տվյալները կուղարկվեն նշված էլեկտրոնային հասցեին։ Հաղորդագրությունը ստանալուց հետո անհրաժեշտ է սեղմել նամակում առկա հղումը։ Օգտահաշիվը ակտիվացնելուց և համակարգ մուտք գործելուց հետո աջակցություն առաջարկող անձը կամ կազմակերպությունը հնարավորություն կունենա լրացնել առաջարկվող աջակցության վերաբերյալ տեղեկատվությունը։ Այս դեպքում անհրաժեշտ է սեղմել ավելացնել կոճակը, բացված ձևաթղթում լրացնել պահանջվող բոլոր տվյալները, ապա ընտրել հաստատել սեղմակը։ Մեկից ավելի մարզերում աջակցություն տրամադրելու դեպքում անհրաժեշտ է սեղմել կանաչ պլյուս կոճակը և կրկնել նույն գործողությունները։ Սոցիալական աջակցության ծառայությունների քարտեզի միջոցով համատեղ աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու նպատակով պատրաստ ենք լսել ձեր առաջարկներն ու դիտարկումները։